Անասնապահությունն ունի իր դրական ու բացասական կողմերը, այդ իսկ պատճառով հարկավոր է հետևել անասունների յուրաքանչյուր մանրուքին, հատկապես խոշոր եղջյուրավորների։ Վերջերս գրանցված անհայտ հիվանդությունից հետո կովերի մոտ նկատվում է ծնելիության պակաս, որը անասնաբույժերը կապում են վերոնշյալ հիվանդության հետ։ Ի՞նչ անել հորթից զրկվելուց բացի գոնե կովերին փրկելու համար, մանրամասնեց Արթուր Մղդեսյանը։ Ահա, տեսիկ, աբորտ են եւ հեչ մարդ համարյա չի բանեն է բուժե, բայց պետք է որ 3 օր գոնե օքսիտոցինով, անտիբիոտիկով սերսկին, արգանդը մաքրվի, առողջանա, որ նորեն որ ինքը նորեն ծածկվի, ունենա առողջ պտուղ, նման պրոբլեմի առաջ էլ չկայնի։ Դիք պարտադիր, բայց շատ մարդիկը չեն են, ուսախրկել են։ Հորդորը ժողովրդին, հայմի մալ պայլը շատ ձեռնտու է, կով ծախելն է սախալ, լիտրմ կաթը շուտով 2 լարի ու կեսի կա ու կա գելն է, միսին է մինչև գալող տարսվաղ 30 լար է։